որը ծաներով մենք դիմել ենք, արդեն մենք էլ ոչ մեկից հույս չունենք, ոչ մեկից էլ ակնկալիք չունենք։ Այդ է Սերժ Սարգսյանն էլ չարաձականքի մեր դիմումին։ Դուրս է գալիս, որ երկրում ապրել ընդհանրապես չի կարելի։ Հավատացած եմ, որ ինքը տեղյակ չես ապօրինություններից, ես անարդարարություններից։ Ուղղակի բացահայտ է, էլի, դեռ ոչ մի կասկածելի բան չկա, էլի, ասենք, օրենքը կարող է ուրիշ ձևի մեկնաբանվի, չկա, հստակ օրենքով սահմանված է, որը դատարանները լրիվ անտեսում են։ Դատարանների կողմից փորձականություն նշանակվեց այս օլիմպի մասով, կոոպերատիվի մասով, որպեսզի պարզվի ինչ, որն է անօրինական կառույց, որն է օրինական։ Փորձագետը տվեց եզրակացություն, որ առաջի երկրորդ հարկը օրինական է։ Սակայն վերջում դատավորը հետ էլ հաշվի չառավ։ Չնայած սեփականաշնորհման վկայականի մեջ հստակ երևում է, որ առաջի երկրորդ հարկը օրինական է։ Ես երբևիցե գումարային պահանջ չեմ դրել, ես միշտ իրանց ասում եմ, որ իմ տարածքային փոխհատուցման եմ ես առել, որտեղ մեր գործող բիզնեսը, հանի դուք մտակ մոտավորապես պատկեր ասեցիք, որ փոքր բիզնես չի, միջին բիզնես է մոտավորապես, ոնց, այսինքն ոնց եք պատկերացնում, որ լավ մենք ինչ-որ գումար վերցնենք, դուրս գանք փողոց որտեղ յարմուշկայում տանենք միրաբանակների վաճառենք, կամ ոնց։ Այո, իհարկե։ Այսինքն իրացնողը պարտավոր է տարածքային փոխհատուցում։ Ինքը օրենքի համար ինքը պետք է մեզի առաջարկություն, տարածքային առաջարկություն աներ փոխհատուցման, ինքը ոչ մի բան չարեց։ Ինչ որ սիրիացի, ավետիս կարագույլան, սիրիահայ,